Երկրում ստեղծված համաճարակային իրավիճակի բացասական հետքը նկատվեց ամենից շատ ուսումնական հաստատությունների դասափրոցեսի վրա։ Առկա ուսուցմանը հաջորդեց հեռավար տարբերակը, իսկ դպրոցական ماتյանները փոխարինվեցին էլեկտրոնային ماتյաններով։ Էլեկտրոնային ماتյաններում գրանցված են բոլոր դպրոցները, դասարանները։ Այն հնարավորություն կտա արդյունավետ եւ տեսանելի դարձնել հեռավար ուսուցման ուղղությամբ դպրոցների եւ ուսուցիչների իրականացրած քայլերը, գործընթացը կդարձնի ավելի համակարգված։ Փորձը արդեն մեզ թույլ է տալիս, որ մենք կարողանանք արդեն հաղթահարենք այն դժվարությունները, որոնք առաջանան։ Ինչ ասեմ, տեսնենք, հույսով ենք, որ հոկտեմբերի 4-ից հետո դպրոցը կբացվի, հույսունինք, քանի որ մեր դպրոցի ուսումնական ուսուցչական կոլեկտիվի 80% արդեն վակցինացիա եղել է, մի քանի հոգի են մնացել, որ կարողանան, չեն վակցինացվել, դե պատճառներ կան այնտեղ, որ չեն եղել, բայց դե ձգտում ենք, էլի աշխատում ենք, որպեսի մեր պատճառով չլինի, որ դպրոցը հետաձգվի, ասենք, էլի հեռավար մնա։ Ձգտում է դպրոցը ինքնել աշխատողներն անձնականներ, որ ամեն ինչ անենք, որ կարողանանք հոկտեմբերի 4-ից հետո անցնենք, առցանց չլինենք, այլ հենց լինենք անմիջապես դասարաններում, դուք տեսակ մտակ դպրոցը լրիվ դատարկ է, լինենք դասարաններում, լսենք երեխաների ճիչը, ուրախը, զանգը, վերջապես զանգը հնչի, որ երեխաներն էլ կարողանան զգան, որ նրանք դպրոցում են եւ դասի են եկել։ Արդյոք է տարածվել, որ ինչ պետք է սովորեցնեն այդ կոմպյուտերով, այդ ամեն ինչն էլ կախված է ուսուցչից։ Եթե ուսուցիչը կարողացավ, եթե ուսուցիչը ինքը մոտիվացված է, եթե ուսուցիչը ձգտում է, որ իրեն երեխաները գիտելիք ստանան, ես ուզում եմ ասել, որ հենց հեռավար ուսուցման մեջ էլ արդյունք կլինի, քանի որ ուսուցիչներին պետք է, որ նրանք ավելի լավ ծանոթանան Teams ծրագրի հնարավորություններին, այնտեղ նրանք շատ հնարավորություններ են բացվել, և ուսուցիչների համար ասենք կա L.G, այդպիսի կայք կա, հենց որ մտնում ենք մենք էլեկտրոնային ժորնալի մեջ, այնտեղ այդպիսի մի մաս կա, որ մտնեն այդ LG-ի մեջ, եթե մտնեն, այնտեղ հարցերի նրանց պատասխանը կա, ինչպես նրանք կարողանան օգտագործել, ասենք, գրատախտակը հենց դասերի ընթացքում, ինչպես նրանք կարող են առաջադրանքներ տալ, ուրիշ ակտիվություններ, այսինքն մանրամասնորեն LG-ի մեջ բացատրված է, ինչպես որ հարցը կարելի է լուծել։ Դրա համար ոչ թե պետք է ասենք ինչ-որ բողոքվել, այլ ուղղակի կարդալ և օգտագործել Teams-ի հնարավորությունները։ Հանրակերտի գրած է, եթե ուսուցիչները կարդան, թող մենակ չասեն, թե վրացերին է գրած, չենք հասկանում, դա էլ չպատճառաբանեն, եթե YouTube մտնեն, YouTube-ի մեջ յուրաքանչյուր ակտիվությունը բացատրած է հենց բանի միջոցով, որ ասենք լեզուն էլ չհասկանան, նկարները տեսնեն, նրանք հասկանան, թե որտեղից ինչ են անելու։ Եվ այդ դասընթացները YouTube-ի միջի դրանք անվճար են, էլեկտրոնային ժորնալի մեջ, ասենք հիմա չի ցտալիս, բայց այնտեղ տեղեր կան, որ այնտեղից կարող են մտնել եւ նայեն, թե եթե պետք է անցյալ տարված գնահատականը երեխային նայեն, հետո նրանք կարող են սովորել այդ դասընթացներից, կարող են սովորել ինչպես կարելի, ասենք, ստուգողականը տալ, վերականգնեցնել, փոխել, ջնջել, այնքան մանրամասնություն ակտիվություններ կա, որ էլեկտրոնային ժորնալի հետ պետք է ծանոթանան ավելի ակտիվությունների հետ, որ հետո խնդիրներ չլինեն։ Գիտեք, ոնց էլեկտրոնային ժորնալը մի քիչ թվում է բարդ է, բայց եթե լավ ծանոթանանք, արդեն փորձ ունենք, ասենք անցյալ տարի երկրորդ կիսամյակը լրիվությամբ մենք ասենք զուգահեռ էինք աշխատում, համ ماتյանի հետ էինք աշխատում, համ էլ աշխատում էինք էլեկտրոնային ժորնալի հետ։